Ռուսաստանի քաղաքական ծրագրավորող փորձագետ Ստանիսլավ Տարասովը հոդված է հրապարակել Ռեգնոմում, որտեղ խոսում է այն մասին, որ հետպատերազմյան փուլում Իլհամ Ալիևը սկսում է պարտվել Նիկոլ Փաշինյանին։ Խոսքը մասնավորապես վերաբերում է այն հանգամանքին, որ Ալիևը գնում է միջազգային դիվանագիտությանը հակընթաց ճանապարհով, երբ հայտարարում է հակամարտության ավարտի և Մինսկի խմբի անելիք չունենալու մասին։ Տարասովի այդ անդրադարձում, սակայն, հայկական կողմի համար ականջ շոյող այդ տրամաբանության տակ կան բավականին մտահոգություն կամ նվազագույնը աչալրջության կարիք ունեցող տողատակեր։ Մասնավորապես Տարասովը ընդհուպ ուղիղ տեքստով խոսում է, որ Ալիևի այդ դիրքորոշումների պայմաններում կարող է հնարավոր լինել Մոսկվա-Բաքու ուղիղ շփում Արցախի կարգավիճակի խաղաղապահների տեղակայման հարցի հեռանկարի թեմայով։ Տարասովը գործնականում խոսում է ոչ թե կամ ոչ միայն Փաշինյանին Ալիևի պարտվելու, այլ արևմուտքին Ռուսաստանի պարտվելու մասին։ Իհարկե, այդ պարտությունը ռազմավարական իմաստով շատ ավելի վաղ պատմություն և ընթացք ունի, սակայն դա այլ հարց է։ Տարասովը ակնարկում է, որ Մինսկի խմբի համանախագահության օրակարգը առաջ մղելու արևմտյան քաղաքականությունը հասնելու է նրան, որ օրակարգում կարող է հայտնվել կամ ամրանալ ոչ միայն Արցախի կարգավիճակի հարցը, այլ նաև խաղաղության պահպանման միջազգային մեխանիզմների, որոնք կարող են մարգինալացնել առնվազն զրկել այլ ընտրանք կարգավիճակից ռուսական խաղաղապահ կոնտինգենտը Արցախում։ Ահա այդ համատեքստում Տարասովը գործնականում առաջարկում է դրան դիմակայել Մոսկվա-Բաքու երկկողմ դեֆակտո եռակողմ ներառյալ Անկարան ձևաչափով, դուրս թողնելով Հայաստանը կամ այլ կերպ ասած Արցախը անջատելով Հայաստանից ռազմաքաղաքական առումով։ Հնարավոր է, որ սա նաև զգուշացում է վերջին օրերին Երևանի, Փարիզի, Բրյուսելի հետ բավականին ինտենսիվ շփումներ ունեցող Երևանին, թեև Երևանը դրանցով հանդերձ չի դադարեցրել շփումները նաև Մոսկվայի հետ։ Ավելին, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը հավատարիմ է Ռուսաստանի Դաշնության հովանու ներքո եռակողմ ձևաչափով քննարկումներին և խաղաղության ուղղությամբ աշխատանքին, և չնայած ադրբեջանական սադրանքներին չի շեղվելու դրանից։ Երևանն այդպիսով հստակ արձանագրում է, որ Ռուսաստանը չունի խանդի կամ գծվածության մասին մտածելու առիթ, և հակառակը, Երևանի հավատարմության պայմաններում Ռուսաստանը կարող է պարզապես հայտնվել Հայաստանին գցողի վիճակում և ավելի ու ավելի բաց։ Ահա այդ ֆոնին Նախիջևանի ուղղությամբ շարունակում է լարված մնալ հուլիսի 14-ից բռնկված իրավիճակը, ինչը հնարավոր է մյուս կողմից Ադրբեջանի և Թուրքիայի ճնշումն է Ռուսաստանի վրա Հայաստանին իրենց օրակարգը պարտադրելու մարտավարության շրջանակում։ Ակնառու է, որ Ռուսաստանը կամ չի ուզում, կամ չի կարողանում անել դա, և այդ հարցում Երևանը ստանում է շոշափելի քաղաքական աջակցություն արևմուտքից։ Ահա այդ իրավիճակում փաստացի առաջին անգամ, թեև փորձագիտական մակարդակով, սակայն Ռուսաստանում քաղաքական ծրագրավորման նշանակալի հարթակի համբավ ունեցող տիրույթից հնչում է Արցախի հարցում Մոսկվա-Բաքու ուղիղ քննարկման գաղափարը, որպես գուցե շանտաժ կամ զգուշացում Հայաստանին։ Հայաստանը չպետք է ենթարկվի շանտաժին, հատկապես որ այն կարող է գալ Բաքվից, որտեղից ի դեպ գալիս է այդ գաղափարի հեղինակը իր կենսագրությամբ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է ստեղծված իրավիճակում Հայաստանի քայլերի տեսլականը։ Նա ասում է, որ Ադրբեջանը փորձ է անում տպավորություն ստեղծել, թե Հայաստանը դեմ է խաղաղությանը և խաղաղության պայմանագրին։ Մինչդեռ Հայաստանն արդեն մի քանի անգամ հրապարակայնորեն ողջունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությունը, որում նրանք կոչ են անում հատուկ ուշադրություն դարձնել վերջնական համապարփակ և կայուն կարգավորման ձեռքբերմանը մերին լավ հայտնի սկզբունքների հիման վրա։ Դրանք երեքն են՝ ժողովուրդների ինքնորոշում, ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման բացառում և տարածքային ամբողջականություն։ Հայաստանը պատրաստ է Ղարաբաղյան խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսմանը համանախագահների հայտարարության մեջ նախանշված ֆորմատով և բովանդակությամբ, ասել է Փաշինյանը։ Առաջին հայացքից ամեն ինչ ճիշտ է, սակայն Փաշինյանի հաջորդ հայտարարությունները ուղղակի հակասում են այս թեզին։ Հայաստանը բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով պաշտպանելու է իր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը ներառյալ հայ-ռուսական միացյալ զորախմբի ու ՀԱՊԿ-ի մեխանիզմների գործարկմամբ, ասել է նա։ Այսինքն, մինչ կվերականգնվեն ԵԱՀԿ շրջանակներում բանակցությունները, Հայաստանը աշխատելու է ՀԱՊԿ և Ռուսաստանի հետ։ Վերջին երկու ամիսներին հայ-ադրբեջանական սահմանին երկու զոհ ենք ունեցել։ ՀԱՊԿ մեր գործընկերների ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ուշադրությունն է հրավիրում այս փաստի վրա, ասել է վարչապետի պաշտոնակատարը։ ՀԱՊԿ-ի հիշատակումը
համացույց է տալիս ԵԱՀԿ-ին դիմելու ձևականությունը։ Երևանը համառորեն չի ուզում վերականգնել իր լի իրավ մասնակցությունը ԵԱՀԿ-ում։ Փաշինյանի հետ հեռախոսազրույցում ԱՄՆ պետքար Տուղար Բլինքենը կոչ է արել Հայաստանին վերականգնել կառուցողական ներգրավվածությունը ԵԱՀԿ-ում, այլ կերպ ասած ԱՄՆ-ն բաց տեքստով ասում է, որ Հայաստանը չի դիմում ԵԱՀԿ-ին, գերադասելով ՀԱՊԿ-ն ու Ռուսաստանը։ Ընդ որում Հայաստանը եռակողմ հայտարարության խախտումների մեջ մեղադրում է ոչ թե դրա հեղինակ և երաշխավոր Մոսկվային, այլ միայն Բաքվին։ Ադրբեջանը միջանցքի մասին հայտարարություններն անում է եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը խաթարելու ու տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը թույլ չտալու համար, հայտարարել է Փաշինյանը։ Նա ասել է, որ Ալիևի հայտարարություններն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին կապ չունեն եռակողմ հանձնաժողովի աշխատանքների հետ։ Այդքանով հանդերձ Փաշինյանն այդպես էլ չի ասում, որ Հայաստանը դիմելու է ԵԱՀԿ կամ ՄԱԿ, հրաժարվելու է եռակողմ փաթեթից և պատրաստ է հանուն սեփական ինքնիշխանության և տարածքային ամբողջականության լեգիտիմ ուժ կիրառել։ Նա ազդարարել է խաղաղության ճանապարհ, չնշելով խաղաղության գինը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է Հայաստանի ու Արցախի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մանդատ։ Դա ենթադրում է մեր երկրի շուրջ բարենպաստ միջավայրի ձևավորում, տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, տարածաշրջանային կայունություն ու տևական խաղաղության հաստատում, ասել է Փաշինյանը։ Արդյոք հնարավոր է խաղաղություն և կայունություն ռուս-թուրքական փաթեթի շրջանակում, երբ Երևանը հրաժարվում է ՄԱԿ և ԵԱՀԿ դիմելու իր լեգիտիմ իրավունքից և պարտականությունից։ Հնարավոր է, եթե հանուն կուշտ կյանքի հրաժարվենք պետությունից։ Փաշինյանի հայտարարություններն այդ իմաստով վկայում են, որ նա կամ չի հասկանում, թե ինչ է կատարվում, կամ փորձում է մանր շուստրիություն անել։ Հայաստանի հետ պատերազմյան ներկայի և հեռանկարների ռեժիմում գլխավոր անվտանգային և աշխարհաքաղաքական ռազմաքաղաքական մարտահրավերներից մեկը Արցախի հարցից հետո և արդեն ուղղակի օրենքից Սյունիքն է ու Զանգեզուրի միջանցք կոչված օրակարգը։ Դա ակնառու է, ինչպես և ակնառու է այն, որ այդ մարտահրավերը ծնվել է ոչ հիմա և ոչ էլ պատերազմի հետևանքով։ Այդ մարտահրավերը ծնվել է առնվազն 1990-ականների վերջի և 2000-ականների սկզբի քաղաքական իշխանության պատասխանատվության, որը Արցախի հարցի կարգավորման համատեքստում համարձակվել է քննարկել միջանցքի հարցը փոխանակումների տարբեր վարիացիաներով։ Դրանցից մեկի մասին սուվերեն ճանապարհի գաղափարի խոստովանել է հենց Ռոբերտ Քոչարյանը, որը նախագահի պաշտոնում այդ տարիներին բանակցել է Ադրբեջանի ու համանախագահների հետ։ Ավելին, եթե Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ Քի-Վեսթի տարբերակը տապալել է Հեյդար Ալիևը, ապա դա նշանակում է, որ հայկական կողմը որոշակի համաձայնություններ տվել է միջանցքի գաղափարի շուրջ, այլապես չէր լինի նախապես համաձայնություն Քի-Վեսթում, հետո տապալում, երբ Ալիևը վերադարձավ Բաքու և հրաժարվեց համաձայնություններից։ Իսկ Քի-Վեսթում եղել է համաձայնություն, ինչի մասին վկայեց այն, որ երկու նախագահներին ընդունեց ԱՄՆ նախագահ Ջորջ Բուշը։ Նախապես ամերիկյան կողմը հայտարարել էր, որ բանակցության արդյունավետության և համաձայնությունների դեպքում նախագահներին որպես խրախուսական և գովական ժեստ կընդունի ԱՄՆ նախագահը։ Իհարկե, բոլորովին այլ հարց է, թե Զանգեզուրի միջանցքի գաղափարը ինչ վարիացիաներով է քննարկվել, թե Քի-Վեսթում, թե դրանից առաջ, թե դրանից հետո, եթե քննարկվել է հայկական կողմն ինչ պայմանով կամ ինչի դիմաց է տվել որոշակի համաձայնություններ, թե կուզ նախնական։ Դրանք այլ հարց են, սակայն բանալին կամ իրականում ծուղակային հանգամանքը այն է, որ հայկական կողմը ստեղծել է քննարկման նախադեպ, ստեղծել է այդ հարցը արցախյան հարցին կապող նախադեպ։ Ալիևը այժմ քաշում է հենց այդ թելը, նվազագույնը։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր կառավարությունը չի ստանձնի որևէ քաղաքական պատասխանատվություն կամ հանձնառություն այն քննարկումների համար, որ եղել են նախկինում։ Այստեղ առաջանում է բավականին էական մի հարց. 2018-ի հեղափոխությունից հետո Հայաստանի վարչապետը նույն կերպ դիրքավորվեց Արցախի հարցում։ Իհարկե, մոլորություն է այն պնդումը, թե պատերազմը հենց այդ դիրքավորման հետևանք է։ Ի վերջո, 2018-ից հետո եղել է դիվանագիտական նոր գործընթաց, եղել են քննարկումներ Դուշանբեում, Մյունխենում, եղել է խաղաղության պատրաստելու համաձայնություն և այդ շրջանակում նաև լրագրողական խմբերի փոխայց։ Պատերազմի հասունացումը և անխուսափելիությունը իրականում ունի աշխարհաքաղաքական լայն պատճառ, որտեղ նաև կարգավորման խաղաղ տարբերակի գործնականում բացառման պատճառներն են։ Դրանց առիթ ունեցել է մանրադառնալու և դեռ լինում են ու լինելու են առիթներ։ Տվյալ դեպքում հարցն այն է, որ Հայաստանի ներքաղաքական կյանքում ընտրության արդյունքում ձևավորվել է մի ստատուս քվո, որը մի կողմից արտացոլում է ուժերի օբյեկտիվ հարաբերակցությունը, մյուս կողմից
կողմից սակայն արտացոլում է պատկեր, երբ Հայաստանի խորհրդարանում երկրորդ ուժ է դառնում մի միավոր, որի առաջնորդն է փաստորեն թելով կապել Արցախի ու Զանգեզուրի միջանցքի հարցերը, եւ սա կարող է Հայաստանի ներքաղաքական դաշտում այդ իմաստով ունենալ հայկական քաղաքականության քարկապի նշանակություն հետևանք։ Այդ հանգամանքն է, որ ընտրության օբյեկտիվ պատկերով հանդերձ Հայաստանի համար ռազմավարական իմաստով օբյեկտիվ անհրաժեշտություն է դառնում այդ պատկերը առավելագույնս արագ եւ առավելագույնս հանրային եւ համակարգային խորությամբ փոխելու խնդիրը, որովհետեւ այն կարծես թե փորձ է արվում դրսից դիտարկել նաեւ թել, որով հնարավոր է խաղացնել Հայաստանը։